Պարելույս, երեկ պետր վարի 10-ին օպերայի ազգային ակադեմիական թատրոնի աշխատակազմը հրաժարվել է բեմ բարձրանալ։ Նրանք բողոքում էին պարտադիր կենսաթոշակային համակարգով այս ամիս իրենց աշխատավարձերի նվազման դեմ։ Թատրոնի մոտ 700 հոգանոց աշխատակազմը, ներառյալ դերասանական և սպասարկող անձնակազմը, երգչախումբն ու նվագախումբը որոշել են բոյկոտել աշխատանքային նման պայմանները։ Նրանք նաև հայտարարել են, որ այսօր փետրվարի 11-ին ժամը 11-ին հավաքվում են օպերայի թատրոնի հետնամուտքի մոտ և կհրաժարվեն մասնակցել Տրավիատա ներկայացման փորձին։ 2014 թվականի փետրվարի 7-ին և 8-ին տեղի է ունեցել հանրային պաշտպանի թափուր տեղերը զբաղեցնելու համար անցկացվող գրավոր մրցույթը, որին մասնակցել է 53 փաստաբան։ Մրցույթի գրավոր փուլի արդյունքները կհրապարակվեն վաղը ժամը 13-ին։ Մրցույթին մասնակցելու 58 հայտ էր ներկայացվել, որից 26-ը քրեական ուղղվածության, իսկ 32-ը քաղաքացիական և վարչական ուղղվածության փաստաբանական աշխատանքի համար։ Այսօր փետրվարի 11-ին լրանում է երեկի օլիմպիական չեմպիոն օղակների արքա Ալբերտ Ազարյանի 85-ամյակը։ Նա ծնվել է 1929 թվականին։ ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ է, ՀԽՍՀ վաստակավոր մարզիչ, ՀԽՍՀ ֆիզկուլտուրա և սպորտի վաստակավոր գործիչ, օլիմպիական խաղերի երակի, աշխարհի, ասիական խաղերի, եվրոպայի չեմպիոն է։ Մարմնամարզության միջազգային ֆեդերացիայի հավաստագրման համաձայն ուղակների վրա նրա կատարած համալիրը պաշտոնապես անվանակոչվեց Ազարյանական խաչ։ Իսկ Երևանում այս պահին զրուցած 5 աստիճան է, ցանոթացել է Գեղանիկ Տեսյանը ամբողջ Հայաստանում։